Ելի գործընկերներ, այսօր մեդիա կենտրոնում տեղի ունենա ամփոփիչ ասուլիս քննարկում, արդեն կարելի ասել ավանդական դարձած մեդիա կենտրոնում նվիրված Երևանի ավականու 2016 թվականի աշխատանքին։ Ամեն տարի, արդեն երրորդ տարին է մեդիա կենտրոնում նման քննարկումներ, ասուլիսներ իրականացվում են։ Այսօր մեր բանախոսներն են Նատալիա Լափաուրի, Երևանի ավականու ՀԿ խմբակցության անդամ, Ջիվան Պողոսյան, Երևանի ավականու ԲԿ խմբակցության ղեկավար, Գագիկ Բաղդասարյան, Երևանի ավականու Բարև Երևան խմբակցության ղեկավար և Գագիկ Բաղդասարյան, Երևանի քաղաքապետի խորհրդական։ Շնորհակալ եմ ձեզ մեր հրավերը ընդունելու և ներկա գտնվելու համար։ Ես խնդրեմ յուրաքանչյուր բանախոսին 3-4 րոպեվա ընթացքում ամփոփելով այսպես անցած տարվա աշխատանքները ավականու, այն հիմնական դիտարկումները, որ դու կուզեիք կիսվել, ասել, դրա մասին խոսել, ես խնդրեմ սկզբից հենց այսպես մուտքի խոսքով գանք և արդեն անցնենք հարց ու պատասխանի իմ հարցերին, արդեն ծրագրային հարցերին և այլ և այլ։ Պարոն Բաղդասարյան, խնդրեմ ձեզ այն սկսենք։ Բարև ձեզ, շնորհակալություն։ 16 թվականը առանձնապես շատ էական տարբերություն չունեցավ նախորդ տարիների համեմատ, քանի որ մեր այս գումարման ավականու գործունեությունը մենք սկսել ենք 2013 թվականից, սովորական խաղաղ տարի էր, եթե չասենք, որ հաջորդ այս արդեն եկած տարին, 17 թվականը սպասում ես շատ դուրս, ծանր տարի բոլորիս համար, այդվում նաև ավականու համար, ազգային ժողովի ընտրություններ են սպասվում և ավականին իր գործնեությունը դադարում է, լիազորությունները 4 տարին է և ավականու ընտրություններ են սպասվում։ Տարի սովորական խաղաղ տարի էր, անկեղծ ասած, իր բյուջեով, իր ամենչով, եթե հաշվի չառնենք, ոչ թե ավականու գործնեությունը, այլ ամառվա ընթացքում տեղի ունեցած իրադարձությունները Երևան քաղաքում, մնացած ամեն ինչ իր հունով ընթացել է, ավականին աշխատել է սովորական իր տեմպով, ինչպես նախկինում, ավականու անդամներն էլ իրացրել են այս լիազորությունը, այսքանը կասեի առայժմ։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, խնդրեմ։ Շնորհակալություն, 2016 թվականը կարճ կբնութագրեի, որ նորմալ աշխատանքային տարի է եղել և ավականին իր աշխատանքները ավելի, այսպես ասած, աշխատանքները թափանցիկ են եղել և քննարկումները և ընդունված որոշումները, այնպիսի որոշումները ենք ընդունել, որ բնականաբար բխում է մեր քաղաքացիների շահերից ու Երևանը ավելի լավ դարձնելու, ավելի բարեկեցիկ դարձնելու համար։ Ընդհանուր առմամբ անելիքները շատ են եղել, որպեսզի թվարկենք մեր առաջարկները, կարող ենք ասենք շատ թվարկել կոնկրետ Բարգավաճ Հայաստան կուսակցության ավականու անդամների առաջարկները, թե ծրագրային և թե բյուջետային մասով, սակայն կարող եմ ասել նաև անելիքներ դեռ շատ կան Երևան քաղաքում, բաց թողումներ էլ կան որոշակի, որոնք որ ասենք կարող ենք նշել նույնիսկ այդ բաց թողումները մի շարք ոլորտներում, որը վերաբերվում է հիմնականում քաղաքի համաչափ զարգացման վերաբերյալ, բայց այնուամենայնիվ մենք գտնում ենք, որ քաղաքը կառավարելի ավելի էֆեկտիվ կառավարման առումով դրական եմ գնահատում այս տարվա ասենք կատարված աշխատանքը, որովհետև քաղաքը մեծ է, քաղաքը իր ունի իր ինֆրաստրուկտուրան և այդ ամենի հետ մեկտեղ դեռ մենք լիքը անելիքներ ունենք, կուզեի ասեի, որպեսզի ավելի համաչափ զարգանար քաղաքը։ Իսկ ինչ վերաբերվում է դրական բաների, մեր բոլոր քաղաքացիները տեսնում են, որ Երևանը ավելի գեղեցկանում է, ավելի կանաչապատվում է, ավելի շատ հարցեր կան, որ լուծվում է, շքամուտքերից սկսած, մյուս լիքը, նույնիսկ ասենք վթարային շենքերի վերաբնակեցումից, ասֆալտապատումից, ընդհանուր առմամբ ես 2016 թվականը դրական եմ գնահատում, թե բոլոր մեր գործընկեր ավականների առած աշխատանքից և թե քաղաքապետարանի աշխատակազմից,
որտեվ նշեմ, որ եթե հետ գնանք 2013 թվական, որ ավականի ինստիտուտը նոր էր կայանում, կարող եմ ասել, այնտեղ շատ բաներ կար, որ կարող եմ ասել այն ժամանակներում այդքան թափանցիկ չէր, ինչքան որ հիմա բոլոր քննարկումները հաշվի են առնում բոլոր ավականիների կարծիքը, մինչև անգամ այդ բյուջետային ընդունման պրոցեսների ժամանակ ցանկացած լուման, որպեսզի արդյունավետ կառավարվի եւ էֆեկտիվ ծախսվի մեր բոլոր քաղաքացիների բարեկեցությունը ապահովելու համար։ Այսքան կարող եմ ասել։ Շնորհակալություն։ Տիկին լապարակ, խնդրեմ։ Նույն հարցը, ներոցում միացրեք ուղակի միկրոֆոնը։ Շնորհակալություն։ Առաջից օգտվելով ուզում եմ նախ անցած տոները մեր ազգամբյուրակչության շնորհավորել, մաղթել բարեկեցություն եւ խաղաղություն։ Ավականո աշխատանքի մասով կնշեի, որ ապրիլյան պատերազմը բավականին ազդեցություն թողեց ավականո բյուջեի, այսինքն բյուջեի կառավարման տեսակետից բավականին փոփոխություններ տեղի ունեցան, և կնշեմ, որ մնացած հարցերում ավականու աշխատանքները ընթացան ըստ կարգի, բնականոն ընթացքով, և կարծում եմ, որ նաև շատ կարևոր մի հանգամանք, անցյալ տարի հենց ավականու նիստերը հերարցակվում էին արդեն ուղիղ եթերով, դա կարելի է նշել, այսինքն բավականին լուրջ քայլ էր ապահովելու համար ավականու աշխատանքների թափանցիկությունը և հաշվետվողականությունը։ Այսքանը, մնացածը կարծում եմ հարցերով։ Ես կնշեի նաև ամենակարևորը, որ տարվա ընթացքում բոլոր ֆրակցիաները, այդ թվում նաև հանրապետական ֆրակցիան և մնացած բոլոր ֆրակցիաների հետ բավականին համահունչ և ներդաշնակ աշխատանք են կատարել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Պարոն Բաղդասարյան, ես կընտրեի դուք անդրադառնաք նաև ավականի քաղաքապետ համատեղ այսպես աշխատանքին, դրա վերաբերյալ ձեր դիտարկումներին, այստեղ նշվեց, որ պրոդուկտիվ համագործակցությունը եղել, բայց մենք նաև լրատվամիջոցներով տեսանք հայտնի Տիկին Բաղշյանի և Տարոն Մարգարյանի այսպես խոսակցությունը կամ բանավեճը կարելի էր ասել, որտեղ Տիկին Բաղշյանը հարց էր բարձրացնում ավականի անդամներից նվիրված ապօրինչին արարության հետ կապված խնդիրներին, պարոն Մարգարյանը բավականին կոշտ արձագանքեց դրան։ Այս առումով նաև խնդիր կա, չկա, այսինքն ավականի քաղաքապետ հարաբերություններում և համագործակցության հարցերում։ Խնդրեմ։ Ավականու գործունեությունը գնահատելուց կամ քննարկման ժամանակ առաջին ամենակարևոր խնդիրը ինչ դեր ունի ավականին։ Պետք է պատկերացնենք, որ կարողանանք կողմնորոշվել, ինչ է արվել ավականու կողմից և որքանով է դա եղել արդյունավետ։ Ավականու գլխավոր հիմնական խնդիրը վերահսկողական ֆունկցիան է, որ նա կատարում է գործադիր մարմնի քաղաքապետարանի գործնեության նկատմամբ, և այդ առումով բոլոր հնարավորությունները քաղաքապետարանը ընձեռել է ավականուն, առաջինը պայմաններ է ստեղծել ավականու արդյունավետ աշխատանքը կազմակերպելու համար, երկրորդը արդեն ասվեց, հրապարակայնությունն է ապահովել, շատ ավելի մեծ հրապարակային աշխատանք է արվել ավականու կողմից այս ընթացքում քաղաքապետարանի տրված հնարավորության համաձայն, դա Երևանի ԵՀՄ պաշտոնական կայքն է, որ ունի առանձին բաժին ավականու նվիրված, որտեղ ավականու ամբողջ գործնեությունը ոչ միայն հանրության, այլ լրատվության աչքի առաջ է, և բոլոր քայլերը, որ արվում է քաղաքապետարանի կողմից ավականու հետ հարաբերություններում կամ ավականու կողմից իր գործնեության ընթացքում, կայքով դա ամենօրյա թարմացման է ենթարկում, և հանրությունը կարողանում է գնահատել ավականու գործնեությունը կամ ընդհանրապես քաղաքապետարանին։ Եվ շատ եմ կարևորում, որ տարվա ընթացքում ավականին գործել է օրենքի սահմաններում, որևէ շեղում օրենքի պահանջի չի եղել, Երևան քաղաքի մասին օրենքը, տեղական ինքնակառավարման մասին օրենքը սահմանում է ավականու լիազորությունների շրջանակը։ Այստեղ, որ ասվեց նորություն, այդքան չկա, և այդպես էլ պետք է լիներ, որովհետև ավականին ունի լիազորությունների իր շրջանակը, իր լիազորությունների շրջանակում է գործում, և այն բոլոր խնդիրները, որ ավականու առաջ դրված է, շարունակվել են և իրականացվել են տարվա ընթացքում։ Ինչ վերաբերում է կոնկրետ հարցին ավականու անդամ քաղաքապետ փոխհարաբերություններին, ես ոչ միայն հիշում եմ այն, ինչ դուք ասիք, այլ նաև շատ լավ հիշում եմ
ոչ միայն Բախշյան Անահիտի, այլ ավականում ես անդամների գնահատականը քաղաքապետարանի գործնեության հետ կապված։ Եղել են և պահեր, երբ այս կամ այն քայլը գնահատվել է բացական, բայց շատ ավելի շատ դրական գնահատական է ստացել քաղաքապետարանի գործնեությունը ավականո անդամների կողմից, և այն խոսքը, որ ասվեց խմբակցությունների ղեկավարների հենց նոր ասված խոսքում, երևում էր, որ և ավականին է իր դերը խաղացել, այն ինչ պետք է խաղար, և քաղաքապետարանը փաստորեն քայլ առաջ է արել նախորդ տարիների համաձայն։ Կոնկրետ դեպքին չեմ ուզում անդրադառնալ, դրանից հետո եղել է և Բախշյան Անահիտի դրական բարձր գնահատականը քաղաքապետի կամ քաղաքապետարանի գործնեության հետ կապված, իսկ այդպիսի էպիզոդներ, որ քննարկումների ժամանակ լինում են, իհարկե կարող են լինել, հարաբերություններ են վերահսկող մարմնի ավականու և գործադիր մարմնի քաղաքապետարանի կողմից, և նման բաները չի կարելի բացառել։ Ըստ օրենքի, իհարկե, Երևան քաղաքի այսպես օրենքի, ավականին դա պարլամենտն է, քաղաքապետը, քաղաքապետի աշխատակազմը, դա կարելի ասել գործադիր մարմինն է հենց։ Հիմա անցնենք մի քիչ այսպես ծրագրային, քանի որ արդեն մոտավորապես 3-4 տարի ավականին աշխատել է, փորձենք հասկանալ, թե այս 3-4 տարվա ընթացքում կոնկրետ ծրագրային ներկայացված այսպես կուսակցությունները և խմբակցությունները ինչ են արել, կամ իրենց նշված ծրագրերով ինչ-որ բան քայլեր կատարել են, որպեսզի ուրեմն նշված ծրագրային դրույթները իրականացվի, քանի որ ամենամեծ խմբակցությունը ունի Հանրապետականը և ինքն է, կարելի ասել, իշխում։ Ուրեմն հարցը ձեզ, Տիկին Լափաուրի, ձեր կուսակցության ուրեմն ծրագրում, որ ավականի հա ընտրություններին էին մասնակցում, նշված էին մի քանի դրույթներ, ուղղակի ես բոլորից վերցրել եմ, այսպես կանաչապատումը ամենա այսպես կամայական ձևով է վերցրած, Երևան քաղաքի ուրեմն տնկարանի ընդլայնում մինչև 5000 քառակուսի մետր, ավելի քան 70 կիլոմետր երկարությամբ ոռոգման ցանցի նորոգում, ուրեմն բանը աղբի տեսակավորման վերամշակման ձեռնարկության հիմնում, սա արդեն աղբանության և բնապահպանության խնդիրների վերաբերյալ, ինչ է արվել այս 3 տարի, 4 տարիների ընթացքում, այս խնդիրները լուծվել են, կամ գոնե լուծման ճանապարհին են այս խնդիրները, խնդրե, միացրեք։ Նախ պետք է ասեմ, որ և ավականին և քաղաքապետարանը իհարկե գործում են տեղական ինքնակառավարման մասին օրենքի օրենքով տրված լիազորությունների շրջանակներում, և բնական է, որ այն ծրագրի այն բոլոր կետերը, որոնք որ ծրագրում ներկայացված են եղել, և բխել են հենց լիազորություններից, այն լիազորություններից, որոնք որ տրված են օրենքով ավականուն և տեղական ինքնակառավարման մարմինների։ Ձեր նշված և կանաչապատման և բնապահպանական նաև խնդիրներին ուղված մեր ծրագրային առաջարկներից բավականին կարելի ասել այդ ոլորտով մոտ միջև 80% համարյա, թե թվային իհարկե արտահայտությամբ չի ուզի հիմա խոսել, բայց միջև 80% խնդիրները կարգավորվում են, կարգավորված են, հատկապես կանաչապատման առումով և տնկարանի առումով դրանք արդեն լուծվել են, այսինքն նույնիսկ տարվա ընթացքում, և կանաչապատման առումով կարծում եմ դա նաև այն կետերից է, որ ակնառու է, հա, բնակիչների կողմից տարից տարի զգացվում է այդ տարածքների ավելացումը, կանաչապատված և բարեկարգված տարածքների, իսկ ինչ վերաբերվում է այդ աղբի վերամշակմանը, արդեն կան, դե բնական է, որ դա նաև պահանջում է միջև հստակ արդեն քայլերի գնալը, բավականին լուրջ պատրաստական աշխատանք, գիտեք, ուսումնասիրությունների, և մենք այդ փուլը արդեն անցել ենք, և ուսումնասիրման, և նաև կազմակերպությունների, խորհրդատվությունների և փորձի ուսումնասիրման, և կարծում եմ արդեն հենց այս տարի կհիմնադրվի Նուբարաշենում արդեն այդ աղբի և վերամշակման և նաև աղբավայրի եվրոպական չափորոշիչներին համապատասխան կառուցման խնդիրը։ Շնորհակալ եմ, հարցը մյուս բանախոսներին է, ուղղուց նախ համաձայն եք արդյոք այն պնդումների հետ, որ տնկարանի և այսպես 70 կիլոմետր երկարության ոռոգման ցանցի հետ կապված նշված խնդիրների մասով մոտ 80% կամ 70%
փորձով, չգիտեմ, իրականացվել են աշխատանքները, այդ մեկ, երկրորդը արդեն նախ այս մասով ձեր կարծիքները, հետո արդեն կոնկրետ ձեր կուսակցությունների, ուրեմն նախընտրական այսպես ծրագրերից ես հարցեր կուղեմ, ընտրեմ։ Միացվել է։ Տեսեք, ասեմ, ուրեմն կապված կանաչապատման հետ մեր քաղաքում շուրջ կանաչապատման նորմերով, այսպես որ վերցնենք, մոտ 6-ից 7 քառակուսի մետր է հասնում բնակչին, սակայն ցանկալի թիվը 8-ից 9 քառակուսի է, եթե ես չեմ սխալվում այդ նորմերի հետ կապված։ Բնականաբար մենք, ես 2009 թվականից մինչև հիմա ավականու, ասենք, գործնեությանը ծանոթ եմ, և կասեմ, որ կանաչապատման հետ կապված քաղաքի կենտրոնական հիմնական մասերում կարելի ասել շատ մեծ աշխատանք է կատարվել, և քաղաքը բոլորիս աչքի առաջ, ասենք, գեղեցկացել է և կանաչապատվել է մշտադալար ծառներով, և տնկարանները ունենք այսօր մեր քաղաքապետարանից տնկարաններ, որոնք որ կատարում են այդ աշխատանքները, բայց չասենք, որ չունենք անելիքներ։ Ծայրամասերում, որտեղ որ ողոքման ցանցերը կենտրոններից գնում է դեպի ծայրամաս, մեր առջև դրված է ինչ խնդիր, համաչափ զարգացումը, որպեսզի այդ կանաչապատումը ոչ միայն լինի կենտրոնական փողոցների վրա, այլև մնացած տարածքներում և սեփական սեկտորներում։ Ինչու՞ չէ, մենք էլ ենք այդ հարցը բարձրացրել և բազմիցս, օրինակ, Սիլիկյան թաղամասի այս տարվա բյուջեով պետքա մագիստրալ, այսպես կոչված, կառուցապատվի, որպեսզի Սիլիկյան թաղամասը ունենա ողոքման ցանց, չէ՞ որ դա սեփական սեկտորը ոչ միայն կանաչը իրենց այգիներն են ջրելու, այլև նաև կանաչապատումը ավելանալու է։ Կապված աղբահանության հետ կապված, մենք տեսանք, որ քաղաքը վերցրեց, մի աբոնենտ դարձավ և որոշակիորեն բավական լավացավ աղբանության խնդիրը, այսինքն առաջներում մի քիչ ավելի վատ էր, և նոր աբոնենտը ավելի կարողացավ սանիտեկը իր անցած տարվա համեմատ թե ձնային մաքրելու, թե ասենք աղբանության ոլորտում իր ավելացրեց իր տեխնիկաները, և կարելի ասել կարողանում է այդ խնդիրը լուծել այսօր աղբահանության բնակիչները, կարամ ասեմ, ոչ բոլոր մասերում, բայց որոշակի օրեն արդեն կատարված է, լուծված այդ խնդիրը։ Մենք ունենք, շատ ունեցել ենք պրոբլեմատիկ աղբավայր, որը ցիտ աղբավայրն էր, և մեր թաղամասինքից այդ հարցերը բարձրացրել ենք բազմիցս, և այս տարվա կառավարության ծրագրով նախատեսվում է նոր աղբավայրի կառուցում, որը շատ լավ է, և այդ աղբավայրը անօրինական նորմատիվներից դուրս գործող աղբավայրերը պետք է փակվեն, որտեղ այդ աղբավայրերը աղետալի երևույթ կասցնեն մեր թե բնապահպանությանը, թե բնակչությանը։ Իհարկե դրանք աշխատանքներ են, որոնք մեծ գումարների հետ են կապված, և մեր ունեցած սուղ պայմաններում հնարավորինս այսօր վարկային ծրագրով պետք է կառուցվի նոր աղբավայր, և մեր քաղաքը կունենա ավելի մաքուր մթնոլորտ։ Ուղղակի աղբավայր, թե նաև վերամշակող գործիք։ Վերամշակ աղբավայր, որը կարող են աղբը տեսակավորել, իսկ դա մեծ պրոցես է, և մեծ անելիք կա այդտեղ, և վարկային ծրագրով ուսանք, որ 17 թվականից մինչև 18 թվականը այդ ժամանակահատվածում պետք է կառուցվի։ Շնորհակալություն, պարոն Բաղդասարյան, խնդրեմ, նույն հարցի հետ կապված, կանաչապատում, բնապահպանություն։ Ես անկեղծ ասած կուզեի անդրադառնալ մեր նախորդ հարցերին և կարծիքների վերաբերյալ մի բան եմ ուզում ասեմ, ինչ վերաբերում էր ավականու և քաղաքապետարանի ամբողջ աշխատակազմի փոխհարաբերություններին, ուզում եմ ստեղ շեշտեմ մի հանգամանք, որ այդ ամենը համեմատության և հարաբերության մեջ է։ Նայաստե մենք ինչ ենք հասկանում ավականի քաղաքապետ և քաղաքապետարան հարաբերության արդյունավետ ասելով, հա, որ եղել է 16 թվականը, և ընդհանրապես այս գումարման ավական ու աշխատանքները եղել են ավելի արդյունավետ, կազմակերպված, չգիտեմ։ Ես որպես 4 գումարման ազգային ժողովի պատգամավոր կասեի, ինձ բացարձակ չի բավարարում այդ փոխհարաբերությունները։ Արդեն 4 տարին է, որ մենք ավականիներ ենք, հա, ընտրված ավականիներ քաղաքապետարանում, և ես միայն մի դեպք եմ հիշում, երբ որ քննարկումներ են տեղի ունեցել քաղաքապետ և ավականու խմբակցության հետ։
Դա տրանսպորտի սակագնի թանգացման 100 դրամի պատմություն էր ամառը, երբ որ ամբողջ քաղաքը ընդվզել էր այդ թանգացումների վերաբերյալ, մի անգամ քննարկում ա եղել այդ մասշտաբի, եւ այլևս ես դեպք չեմ հիշում, եւ կարող եմ մասնավորապես ասել եւ ընդհանրապես վերջի 2 տարին դնելով բարև Երևան խմբակցության ղեկավար, որ մենք ինչ-որ քննարկումներ ենք անցկացրել կոնկրետ խմբակցության անդամների եւ քաղաքապետարանի աշխատակազմի հետ, ղեկավարության հետ, բացի մի քանի ծրագրերից, որոնք հրավիրել էր պարոն Նիկոյանը, կարծեմ մի քանի ամիս առաջ եղան քննարկումներ, վերնիսաժի վերակառուցման ծրագրերն էինք քննարկում, ուրիշ դեպք ես չեմ հիշում։ Իսկ գնահատել արդյունավետ այդ աշխատանքի եւ փոխհարաբերությունները իմ համար մի քիչ շատ, այսպես ասած, հարաբերական է։ Նայած ինչ ենք մենք դրատակ հասկանում։ Հենց ամիսը մեկ անգամ հավաքվել, ավականունի ստանել եւ քննարկել հարցեր, որոնք վերաբերվում են, չգիտեմ, հուշատախտակներին եւ այլն եւ այլն, դրա արդյունավետության ես չափման գործիք չեմ տեսնում, էլի ինչպես ենք մենք դա չափում։ Չափորոշիչը որն է։ Ինչ վերաբերում է ծրագրերին, թե ինչ ծրագրեր մենք իրականացրեցինք 16 թվականին, բնականաբար քաղաքը զարգանում է իր բնականոն հումնով, ուղղակի այստեղ ամբողջ քնթերը կայանման էր անում, որ նայած թե մենք ինչ միջոցներ ենք ծախսում, եւ բյուջետային եւ արտաբյուջետային մեզ տրված ֆինանսական միջոցները եւ արդյունքում ինչ ենք ստանում, ճիշտ ասում Ջիվանը, որ քաղաքը ամեն տարի կանաչապատվում է, գեղեցկանում է, փոխվում է։ Բնականաբար մենք ամեն տարի հսկական միլիարդավոր դրամներ ենք ծախսում դրա համար, բայց դիմացի ինչ ենք ստանում։ Մենք մի քանի անգամ հարց ենք բարձրացրել այդ նաև քննարկող հարցի վերաբերյալ, հա, ռոռոկման համակարգը, կոնկրետ աչափնյակում ռոռոկման համակարգ համայնագործություն չունի։ Երբ որ գալիս է ռոռոկման շրջանը, այդ ռոռոկման ջուրը միացնում են, որպեսի ռոռոքեն, հա, կանաչ սիզամարգերը, տեսնում ենք, որ ամբողջ ջուրը փողոցով է հոսում, եւ ոչ թե սիզամարգերը ջրելու համար են։ Երբ որ խորանում ես, նայում տեսնում ես, որ այդ ամբողջ ռոռոկման խողովակները շարքից դուրս են եկել։ Մենք այդ մասին խոսել ենք ավականում իստի ժամանակ, կոնկրետ ես հարց եմ բարձրացրել իմ գործընկերները, Վարգավաճ Հայաստան կուսակցությունը հանրապետականից են, մարդիկ միացել են եւ քննարկում ենք ավականու նիստից դուրս, որ իսկապես շատ ծանր իրավիճակ է, ռոռոկման համակարգը պետք է հիմնանորոգել, որովհետեւ այդ խողովակները լրիվ ցանցել են դարել։ Երբ որ գալիս է սեզոնը, միացնում են այդ պոմպերը, հա, ամբողջ այդ խողովակներով ջուրը հոսում է եւ ինչ-որ անկառավարելի վիճակ է, հա։ Տեսնում ենք թե քաղաքի կենտրոնական փողոցները, թե արվարձանները հատկապես։ Շնորհակալություն։ Այդ ջուրի նպատակին չի ծառայում։ Շնորհակալություն։ Կա արձագանք նշվածի հետ կապված, խնդրեմ։ Խմբակցությունը, որ ներկայացնում էր պարոն Բաղդասարյանն, բարև Երևան խմբակցությունն է, որ ընտրությունների ժամանակ ունեցել են 6 անդամ, հիմա ունեն 5-ը, մեկը հրաժարվել է այդ խմբակցության անդամ լինելուց, հիմա ազատ կարգավիճակով է։ Ավականի լիստային մասնակցում խմբակցությունը որևէ հրավեր քաղաքապետարանում չի ներկայացրել, որը մեկ է այդ հանդիպան, որը չի իրականացվել։ Այսինքն հրավերներ եղել են եւ քաղաքապետարանի բոլոր կառույցների, թե տեղակալների, թե վարչությունների պետերի մակարդակով այդ հրավերները միշտ ընդունվել են եւ չի եղել գոնե մի դեպք, որ հանդիպում տեղի չունենա, երբ հրավեր է եղել։ Առանց հրավերի քննարկումների ժամանակ խմբակցության ներկայացիչը, վերջի շրջանում նաեւ Բաղդասարյանը, որպես խմբակցության ղեկավար, մասնակցում է քաղաքապետարանում ամեն շաբաթ գործակարգավարական խորհրդակցություններին։ Ավելի շուտ հնարավորություն ունի մասնակցելու, միշտ չի, որ մասնակցել է, ես դրա մասին չեմ ուզում խոսել, դա այն փոխադարձ հարաբերությունների մասին է, որը մի քիչ առաջ ասվեց, այդ որտեղ է երևում։ Երրորդը, բոլորից շատ գրավոր հարցեր քաղաքապետարանի տարբեր կառույցներին ներկայացվել է բարև Երևան խմբակցության կողմից 99%-ով Բաղշյան Անահիտի եւ 1%-ով մյուս անդամների կողմից։ Բոլոր հարցերին առանց բացառության օրենքով սահմանված 21 օրվա փոխարեն 10 օրվա ընթացքում պատասխանվել է հարցերին, եւ ես հիմա պաշտոնապես հայտարարում եմ, որ հիմնականում հարցերը, որոնք բարձրացվել են, ոչ միայն քննարկվել են, այլ լուծում են ստացել։ Այն բոլոր հարցերը, որ խմբակցության կողմից բարձրացվել են հարց ու պատասխանի ժամանակ, մենք հանրության ներկայացնում ենք սղագրությունները այդ հարց ու պատասխանների, բոլոր հարցերը, որ բարձրացվել են, թե բարև Երևան, թե
Բարգավաճ Հայաստան եւ թե հանրապետական խմբակցության անդամների կողմից բոլոր հարցերին տրվել է տեղում պատասխաններ կամ բանավոր կամ գրավոր պատասխաններ են տվել։ Իսկ ինչ վերաբերում է ամիսը մեկ անգամ ավական լիստ գումարելուն, այդպես չի, այդքան էլ, ես հիմա թվեր ասեմ ձեզ։ Ուրեմն ավականին այս տարի, այս տարվա ընթացքում, որի մասին մենք խոսում ենք, 16 թվականի ընթացքում գումարել է 14 նիստ, որից 9 հերթական, այսինքն ամիսը 1 հանդիպումները, և եղել է նաև 5 արտահերթ ավականու նիստեր։ Իսկ ավականու հետ հանդիպումները գործադիր մարմնի կամ նրա աշխատանքի հետ կապված միայն նիստերը չեն, գոյություն ունի նաև խմբակցության նիստեր, հանձնաժողովի նիստեր կամ գումարվող, քննարկող հնարավորություններ, որոնք բոլորը կայացել են, թվերը կարող եմ ասել, քանի նման նիստեր են գումարվել և որոնց հիմնականում մասնակցել են քաղաքապետարանի ներկայացուցիչները, իսկ եթե հրավեր է եղել, մասնակցությունը պարտադիր է եղել, բոլոր հարցերին, որոնք բարձացվել են, բոլորին տրվել է պատասխան։ Ինչ վերաբերում է փոխհարաբերությանը, քաղաքապետարանը իր հնարավորության սահմաններում, որը եթե մյուս քաղաքների հետ, ես կարող եմ տարբեր քաղաքների հետ համատելով ասել, մեր ավականին ունեցել է բոլոր հնարավորությունները իր աշխատանքը, իր լիազորությունների շրջանակում իրականացնելու։ Եվ վերջինը, քաղաքապետարանը, ինչպես մեր նախորդ հանդիպումներում, որոնք շատ արդյունավետ են, ես շնորհակալ եմ այս հանդիպումների համար, տարին մեկ հաշվետվություններ ենք ներկայացնում, հաշվետվությունները ներկայացվում են երկու անգամ տարվա ընթացքում, մեկը Երևան-Երևան տոնակատարության շրջանակներում, երկրորդը տարվա վերջին, և այդ հաշվետվությունները ոչ միայն բանավոր հաշվետվություններ են, այլ ԶԼՄ-ներին տրված մեր հանդիպումների ժամանակ ներկայացված հաշվետվություններից բացի, կա նաև գրքույկների ձևով հիմա հրատարակված, ես կարող եմ տրամադրել ավականու բոլոր անդամներին, չնայած արդեն ստացել են բոլոր վարչական շրջանների հաշվետվությունները տարվա կատարած և քաղաքապետարանի հաշվետվությունները, որոնք քննարկման արդյունքում այն բոլոր հարցերը, որոնք բարձրացվել են, լուծում են ստացել և օնլայն տեղադրվում են, այո, հենց հիմա տեղադրված են, հենց հիմա տեղադրված։ Եղա, շնորհակալ եմ, մեկական հարց ես ունեմ, ուրեմն բարև Երևան և Բարգավաճ Հայաստան կուսակցությունների ներկայացուցիչներին իրենց ծրագրերի մասով, ես հասկանում եմ, որ ասենք երկու խմբակցություններն էլ չունեն մեծամասնություն, հա, ուրեմն ավականիում, և կարելի ասել, որ ինչ-որ շատ բաներ դրանով է պայմանավորված, որ իրենց նախընտրական ծրագրերը չի իրականացվել մեծ մասով, բայց ամեն դեպքում ես կուզենայի հասկանալ, ինչ-որ բան արվել է այդ ուղղությամբ, որպեսզի նախընտրական ծրագրային այդ քայլերը իրականացվի։ Բարև Երևան, օրինակ ասենք նույն տրանսպորտի մասով կամ նույն կանաչապատման մասով, առաջի այսպես կետնեմ կարդում, մայրաքաղաքի կանաչ տարածքի ընդլայնում մինչև յուրաքանչյուր շնչի հաշվով 20 մետր քառակուսի ներկայիս 6-ի փոխարեն, և 8-ից 10 նորայգիների հիմնում և այլ և այլ, պարոն Բաղդասարյան, այս ուղղությամբ քայլեր կատարվել են, որպեսզի նշված այդ 6 կամ 7 քառակուսին դառնա 20 քառակուսի, ինչ-որ նախաձեռնություններով հանդես եկել եք ավականիում, դրանք այսպես ինչպես են ընկալվել կամ ընդունվել, խնդրեմ։ Շնորհակալություն, ասեմ, որ իհարկե ես նախորդին խոսքում էլ նշեցի, այնպես չի, որ քաղաքապետարանում ոչինչ չի արվում, մեղք կլինի այդպես որակել, բնականաբար ամեն տարի վրա մենք տեսնում ենք, որ քաղաքապետարանը իր ամբողջ այդ կազմակերպական աշխատանքների շնորհիվ, հա, կանաչապատման վերաբերվող բավականին լուրջ աշխատանքներ է կատարում, խնդիրը նրանում է կայանում, Երևանցուն դա բավարարում է թե ոչ, ինչպես մեր վարչապետն ասում, կասեի, որ այդքան էլ չէ, աջապնյակում կառուցել ենք կանաչ տարածք, հսկայական, շատ լավն է, բոլորը գոհ են, շնորհակալ են, հանրապետական հիվանդանոցի հարևան տարածքում, հա, Մարկարյան Հալաբյան փողոցի այդ հատվածում, մարդիկ ամբողջ օրը զբոսնում են, աջապնյակցիներ իրենց հանգիստ անցկացնում են այդ վայրում, բայց երբ որ կառուցեցին, կառուցման այդ պրոցեսի ընթացքում ես դիտողություն արեցի ոռոգման համակարգի այդ ամբողջ որակի առումով, արդյականության առումով, հասկանում եք, ոչ մի արձագանք չեղավ, մենք հիմա տեսնում ենք, թե ասենք ենթադրենք ինչ-որ մի նորմալ ռեստորանը կառուցվում կամ ասենք հանգստի գոտի, թե ինչ ժամանակակից ոռոգման համակարգա ներդրվում, չէ, որի արդյունքում խնայվում է և ջուրը, և կանաչ տարածքն ամբողջ տարի կանաչ լինում, կառուցեցինք մի ոռոգման համակարգ, որը բարձ բուն իմաստով երևի 60-70-ական թվականներին համարժեք կլիներ, երբ որ ասում ես տղեք, ես ինչ եք անում, ինչ որ հսկայական գումարներ ա ծախսում,
կառուցեցինք այնտեղ այդ ճեմուղիները, բերեցին, դրեցին, ինչ որ չգիտեմ, միտեղից թե քանդել հանել էին, թե որակ այդքան լավը չէր, բայց արդեն 2 տարի անցել, արդեն դարել են անօգտագործելի, քանդվել են այդ բետոնե սալիկները, ուղղակի իմ համար հարց է առաջանում, բավարարում է դա Երևանցում, թե ոչ, դրա համար եմ ասում, իհարկե ոչ, մենք դա արել ենք 1 տարվա համար, թե արել ենք, ասենք, գոնե մի 5 տարի, 10 տարի, որպեսզի այդ այգին գործի։ Ինչ վերաբերում է տրանսպորտային խնդիրներին, իհարկե մենք բազմաթիվ խնդիրներ ենք բարձրացրել, ինչպես պարոն Բաղդասարյանը նաև շեշտեց, հա, բարև Երևանը, Բարգավաճը, Հանրապետականը, բոլորսը ասում, խոսում ենք այդ նիստերի ժամանակ, այնպես չի որ։ Բայց արդյունքը ո՞րն է։ Երևանը այսօր այնպիսի սարսափելի պրոբլեմ ունի տրանսպորտային, որ դրա կառավարման, չգիտեմ, ապագա, մենք ինչ կարող ենք անել, որպեսզի կանոնակարգվի տրանսպորտը։ Առաջարկներ շատ կան, նաև առաջարկներ եղան։ Ամեն տարի լսում ենք, որ չգիտեմ, հազար ժողովը շարունակում են, քննարկում են, ախտորոշում են, վերջերս հանդես եկավ հայտարարության նաև վարչապետը, որ պետք է ախտորոշին քննարկումները, որ ցանկ ձևավորեն, չգիտեմ, խելացի քաղաք, խելացի ցանց եւ այլ եւ այլ, ասում արտցանց այսպես ասած, ինչ է արվում այդ ուղղությամբ, ներդնելու ուղղությամբ այդ ամեն ինչը, հա տեսնում ենք, որ ավտոբուսները միուսը շատանում են, բան, ես որ ասեմ, ես ինչ-ի միջավիճակ է, որ մարդիկ շատ մարդիկ ուղղակի գերադասում են տաքսիներից օգտվել, քան թե ասենք երթուղայինների շատ հաճախ, դա էլ նաև խնդիր է։ Հիմա տեսեք, տրանսպորտի այս քաոսային վիճակը միայն չի գալիս այն խնդրից, հա, որ կառավարումն է սխալ, գալիս է նաև մեր մշակույթից, տրանսպորտից օգտվելու, բայց քանի որ հանրային տրանսպորտը Երևանում այնքան էլ արդիական չէ, այնքան էլ հարմարավետ չէ, տրանսպորտային երթուղիները այդքան էլ մարդկանց համար հարմար չէ, հա, ստացվում է այնպես, որ ամբողջ Երևանի կենտրոնը ծանրաբեռնված է, հա, այդ տրանսպորտով, թե կայանատեղիները, օրինակ, ասենց մի քիչ շատ խառն եմ ասում, հա, օրինակ տեսեք օպերայի շրջակայքը, դատարկեցինք, հա, շնորհիվ ավտոկայանատեղի, ճիշտ է, հիմա նայում ենք Հանրապետության հրապարակը, ամեն անգամ այդ տարածքով անցնելուց, հա, երթևեկելուց ինչ-որ մի տեսակ բան է զգում, էլի, չգիտեմ, որպես ավականի ես ցավ եմ ապրում, Հանրապետության հրապարակը վերացել են կայանատեղի, միթե հնարավոր չի այդ հարցին լուծում տալ, իսկ դրա համար ինչա պետք անել, պետք է ևս մի կայանատեղի կառուցել, հա, այդ տարածքում, որպեսի մեքենաները կայանելու տեղ լինեն, երբ որ տեղի ա ունենում կառավարությանից, տեսնում ես, ամբողջ կառավարական մեքենաները մեկը մեկից լավ ու շքեղ, որի մասին մենք խոսել ենք, լավ կլիներ, որ այդ մեքենաները նպատակին ծառայեն, հա, այնքան մեքենաներ են թանգարժեք այդտեղ հավաքվում, որ նույնիսկ երթևեկությանն ա խոչընդոտում, կարելի ա այդ հարցը լուծել, եւ ուզում եմ ասեմ մի հարց, որի մասին մենք ևս բարձրացանել ենք, եւ դա վերաբերում է նաեւ Աչափնյակին, որի մասին ես կոնկրետ կարող եմ խոսել, հա, երբ որ Երևանում կառուցում են, գիտենք, որ շատ վթարային շենքեր գոյություն ունեն, հա, որ այս վերջի տարիները բարեբախտաբար մենք ունենք այդ հնարավորությունները եւ միջոցները, հա, ապամոնտաժել այդ շենքերը, Խրուշչով կեքը ոնց որ մենք ասում ենք, հա, ժողովրդական լեզվով, դրանց տեղը կառուցում ենք բնակարաններ եւ տալիս ենք այդ վթարային շենքերի բնակիչներին, շատ լավ է, շատ լավ ծրագիր է, եւ մենք շատ լավը դա իրականացրեցինք որոշակի առումով, բայց երբ որ խոսքը գնում ասում ենք, տեսեք, մենք կառուցում ենք 5 արգանի մի շենքի տեղ, որի բնակչության թիվը եղել է, հա, ընտանիքների, այսպես ասեմ, 40-50 ընտանիք, կառուցել ենք 9 արգանի բարձրահարկ բազմաբնակարանային շենք, որում տեղավորել ենք 100-ից ավել ընտանիքներ, ես հարց բարձրացրեցի, ասում եմ, լավ, նախագծման հլնոր այդ ոնց են ասում, հիմքերը փորել էին, խոսակցությամբ եղավ ավականուն իստի ժամանակ, ասում եմ, լավ, մենք այդ հարցը լուծում ենք, շատ լավ է, բնակիչներին կտեղավորենք, բայց այդ 30 ընտանիքի փոխարեն 100-ը մենք բերում ենք այդ շենքում բնակեցնում ենք, բալավ, այդ մարդկանց մեքենան դուք չեք մտածում, որ դեղ տիկայանի կայանատեղ ինչ չեք կարոցում, ստորգետնյա չէ, որ բոլոր այդ էլիտար շենքերը ունեն, որ չգիտեմ, որ բոլորն են, թե ոչ բոլորն են, բայց խնդիրա պետ դնել, հիմա շենքերը կարոցել են, եւս 2-ը հարևանությամբ կարոցեցին, եւ խնդրեմ, հրավիրում եմ ձեզ, գնանք տեսնենք, մի լուրջ պրոբլեմա դարել, պատճառաբանությունը եղավ են, որ այդ շենքերը մենք տալիս ենք վթարային շենքերի բնակիչներին, դե այնտեղ այդքան էլ անապահով ժողովուրդ են, այդքան էլ մեքենա չի լինի, խնդրեմ, համեցեք նայեք, շենքի շրջակայքում ասեղ գցելու տեղ չկա այդ մեքենաներից, նույն ամբողջ քաղաքի պրոբլեմն է, որ ասում եմ, տրանսպորտի մենք լուրջ պրոբլեմ ունենք, դա չի վերաբերում այն, ասենք, երթուղիներին, հա, այդ երթուղային տաքսիներին կամ տաքսիներին, մարդկանց հարմար չի տրանսպորտով երթևեկել։ Շնորհակալ եմ, անկեղծ ասած ասելիքներ շատ կա, ուղղակի ժամանակ չունենք։
փորձենք մի քիչ համանապակվել խոսքի մեջ, ես կոնկրետ ձեր մասով եմ ուզում հարց ուղղել, ուրեմն մայրաքաղաքի որոշակի տարածքների նկատմամբ բնապահպանական հատուկ ռեժիմի սահմանում, քաղաքի կողմակարգի վերականգնված տարածքներում քաղաքաշինական նպատակներով օգտագործման հատուկ ռեժիմի ներդրում, այս ուղղությամբ ինչ-որ բաներ կատարել է Վարգավաճ Հայաստանը, արվել են այսպես նախքայլեր եւ ինչ արձանագրի եղել։ Ասում ես, որ բնապահպանության առումով այս առումով այգիների պուրակների հիմնադրման առումով մենք բոլորս տեսնում ենք դրական առաջընթաց։ Ինչը որ ասենք քաղաքապետարանը եւ ավականին եւ քաղաքապետը որ տարվա մեջ մի քանի պուրակների բացում են արվում, այն առումով բակային տարածքներում, երբ որ բնակիչները հողազավթում են արել, ասենք, վերադարձվում է բնակիչներին, այս տենդենցը մենք տեսնում ենք բոլորս, որ բազմաթիվ բակային տարածքներում խաղարապարակներ է հիմնվում և պուրակներ, կանաչապատումը մենք դրական տեսնում ենք, սակայն բնապահպանությունը դա չի նշանակում միայն կանաչ տարածքների հիմնում, բնապահպանության մեջ մտնում են մի քանի բաներ, որոնք պահանջում են ինֆրաստրուկտուրաների զարգացում, այս ամենը ասենք օրինակի համար թերությունները որտեղ են, ես կարող եմ նույնիսկ մատնանշել, որոնք որ մենք մեր կողմից բազմիցս առաջարկվել է և քաղաքապետարանում, և չնայած դա ոչ միայն քաղաքապետարանի խնդիրն է, այլև նաև մեր կառավարության խնդիրն է, խոսքը գնում է Կոյուղու կառուցապատման ծրագրերի վերաբերյալ, դա էլ է շատ մեծ աղետալի երևույթ, երբ որ մեր մոտ այսօր թաղամասեր կան, որ Կոյուղիներ չունեն, ինչ մենք վերցրել ենք, տվել ենք Երևան ջրին, Վիոլային, հա, նոր պայմանագիրը, հիմա մենք չենք տեսել նոր պայմանագրի մեջ Կոյուղու կառուցապատման ծրագրեր ունենք թե չունենք, և սրանք էլ են բնապահպանական կոնկրետ ձեր ծրագրի մասով, ես խնդիրը պատկերացնում եմ, բազմիցս այս տարվա ծրագրով էլ մենք առաջարկել ենք հնարավորինս Կոյուղա կառուցապատման ծրագրեր ավելացնել Երևան քաղաքում, որտեղ դա բնապահպանության հիմնական մասնիկներից մեկն է, մյուս կողմից Քառամյա ծրագրի մեջ առաջարկել ենք ալտերնատիվ էներգետիկայի, որտեղ Հայաստանը երևի թե ամենաարևոտ քաղաքներից պետություններից մեկն է, որպեսզի օգտագործվեն արևային էներգիան և լուսատուները էկանոմ դիոդային լուսատուներին, մենք տեսնում ենք ծրագրեր ունենք, որ քաղաքապետարանը իրականացնում է, և բայց ունենք նաև բազմազան մեր քաղաքապետարանին պատկանող շենքեր, որոնք են մանկապարտեզներ, դպրոցներ, մյուս առաջարկներ եղել է, սակայն դա ոնց որ մենք լսում ենք, որ դա պետք է համայնք մասնավորի համագործակցության շնորի, որպեսի այդ ալտերնատիվ էներգետիկան ներդրվի մեր Երևան քաղաքում, մյուս տրանսպորտային ոլորտին եթե անդրադառնանք, բնականաբար մեր քաղաքապետարանը իրականացրեց ծրագիր, որպեսի գազելները փոխարինվեն ավտոբուսներով հնարավորինս քաղաքը բեռնաթափելու, կառուցվեցին այս տարում բավականին մեծ աշխատանք կատարվեց նաև շրջանցիկ ճանապարհ, որը նույն ձև բեռնաթափեր քաղաքը, դա մեծ ծրագիր էր, որ մտավ քաղաք, հիմա այս 17 թվականին քաղաքի մասով պետք է արդեն այդ ծրագիրը իրականացնենք, միացումը դեպի Արտաշատի խճուղից մինչև Աշտարակի խճուղի, դա ևս կօգնի մեր քաղաքի բեռնաթափմանը, բնականաբար ինչ մնում է տրանսպորտի ոլորտին, տրանսպորտի ոլորտը սա այնպիսի մի ոլորտ է, որտեղ որ քաղաքապետարանը իրականացնում է, մենք քաջատեղյակ ենք ավականիներով, կատարվում է մոնիթորինգ միջազգային ընկերության կողմից, որպեսի ճիշտ բախշում կատարվի տրանսպորտի առումով, որ տրանսպորտը ճիշտ, այսինքն այդ գծերը ճիշտ բախշվեն, որպեսի ավելի օպտիմալ լինի, ինչ վերաբերում է մասնավորի հետ կապված տրանսպորտի, որպեսզի լավացվի թե այդ գնային առումով, թե մյուս, կարծում եմ, որ ծրագիրը իրականացնում քաղաքապետարանը, մշակում է մոտեցումներ, դա մենակ քաղաքապետարանի ուսերին չպետք լինի, նաև կառավարության կողմից խոսում էին, որ հնարավոր է, նաև որ ինձ դրական կարծեմ կարգավորումներ տեղի ունեցան, որ համայնքային սեփականություն դառնա տրանսպորտը, տրանսպորտի ցանցը, այսինքն ամբողջությամբ քաղաքապետարանը կամ համայնքը, այսպես Երևան համայնքը, այսպես ասած, իրականացնի դա, ինչ որ քայլեր կատարվում են այդ ուղությամբ, թե չէ,
Գիտեք, Երևանը ունի նաև իր ավտոբուսային ցանցը, ավտոբուս ՓԲ-ն, բայց սակայն մոտեցումը ինչու՞ն է խնդիրը։ Տնտեսական առումով ես, ասենք, սակագների առումով շատ չեմ խորացել, բայց մոտեցումը ճիշտ չի այսօր կատարվում, իմ կարծիքով, եթե բնակիչը օգտվում է տրանսպորտից, այսինքն նույն վճարն է կատարում, ինչ որ գնում է մի աստանով կա և գնում, ասենք, 10 աստանով կա։ Դրա համար մեխանիզմներ են այսօր մշակվում, մոտեցումներ քաղաքապետարանը, որպիսի իրականացնի այնպիսի քարտային համակարգ, որ բնակիչը, ենթադրենք, ասենք, երկու աստանովկա կանգ առ գնալուց հետո վճարի կարող է վճարել 50 դրամ, հա, օրինակի համար, բայց ասենք 10 կանգ առի ժամանակ կդառնա իր վճարը 150 դրամ։ Այսինքն այս քարտային համակարգը, որը պետք է այդ տեխնիկաները ներդրվի կամ մասնավորի վրա կամ առանձին այդ նույն տեխնիկայի այդ համակարգով գործի մի աբոնենտ, շնորհակալություն, արվում են այդ աշխատանքները, շնորհակալություն։ Տիկին Լապարուի, խնդրեմ, դուք ուզում էիք արձագանքեիք նշված խնդիրների, հատկապես տրանսպորտի համակարգի նաև հետ կապված, որտեվ այդ խնդիրը տարես տարի կարծես թե փոխադրվում է հաջորդ տարի, բայց էական և այսպես ռադիկալ լուծումներ չենք տեսնում։ Գիտեք, մենք այդ խնդիրների լուծման համար ըստ էության Երևանը չմոռանանք, որ 2009 թվականից է նախ դարել համայնք, և ըստ էության տրանսպորտի համակարգը ինքը որպես համայնքային խնդիր հիմա ընդամենը այս վերջի մի քանի տարիներին է, որ լուծման համար, հա, ոնց որ մենք հաշվարկում ենք, շատ արագ ենք փորձում ուզում տեսնել, հա, շատ լավ, իհարկե յուրաքանչյուրիս համար շատ կարևոր է, որ հնարավորինչափ շուտ լուծվեն խնդիրները և բարեկեցիկ և հարմարավետ պայմաններ ստեղծվեն, բայց չմոռանանք, թե մենք ինչ ժառանգություն ենք ստացել և ինչքան ժամանակ ունենք այդ բոլոր խնդիրները կարգավորելու։ Տրանսպորտային խնդիրը բոլոր մայրաքաղաքներում ըստ էության այնպես չի, որ միայն Երևանն է, որ այդ խնդրով տառապում է, յուրաքանչյուր մայրաքաղաք այդ խնդիրը ունի և այդ խնդրի լուծման տարեց տարի նոր խնդիրների նահանդիպում, նոր մարտահրավերները, հա, զարգացող բնակչության, հա, ասենք նույն մեքենաների քանակների և ընդհանրապես քաղաքի զարգացման տեսակետից։ Մոտ չմոռանանք, որ քաղաքաշինական առումով էլ նաև Երևանը քաղաքը, հա, հատկապես նաև կենտրոնը, ինքը իսկ չի եղել նախապես, հա, ուրեմն կառուցված այդքան քանակ, այդքան ուղևոր տեղափոխելու և նաև այդքան մեքենաների, հա, պարկի մասին խոսքը հարմարավետ։ Այսինքն այդ առումով մենք լուրջ հայեցակարգային խնդիր ունենք ընդհանրապես տրանսպորտի կազմակերպման, կառավարման և երթևեկության և ավտոպարկի և նաև ուղևորափոխադրման, և սա բազմաբաղադրիչ խնդիր է, և շատ հաշվի առնելով, իհարկե ես ուզում եմ շեշտեմ նաև մեր քաղաքապետարանի պրոֆեսիոնալիզմը, մեր մասնագետների, տրանսպորտի մասնագետների պրոֆեսիոնալիզմը, բայց դրանք համակարգելու և լուրջ նոր մոտեցումների խնդիր կա։ Եվ այս ուղղությամբ բավականին այդ, որ դուք շեշտում եք, հանձնաժողով աշխատել է, այո, ընթացքում եղել են բավականին առաջարկներ, որոնք որ քննարկվել են, որոշ մասը մերժվել է, հաշվի առնելով նաև մեր մշակույթը, հա, կենցաղային մշակույթը տրանսպորտից օգտվելու և ինչու՞ չէ նաև մեքենաների կայանման և այլ և այլ։ Այդ ամբողջը վերլուծելու և վերջնական, հա, բոլորին հարմար հայեցակարգ ունենալու համար մեզ նաև ժամանակ էր պետք, բնականաբար, և կարծում եմ, որ արդեն հենց այս տարվանից, կարծում եմ արդեն, որովհետև ոչ թե կարծում եմ, այլ նույնիսկ արդեն կան առաջարկներ, իսկ ճիշտ կլինի մի քիչ ավելի մանրամասն այդ խնդրով նաև հենց անմիջապես պատասխանատուների հետ խորհրդակցել, բայց կան արդեն մոտեցումները, ճշգրտված են, և կարծում եմ, որ հենց այս տարի այդ խնդիրները կսկսեն կարգավորվել։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերվում է էներգախնայողության և այլընտրանքային էներգետիկայի մասով, ես կասեմ, որ Երևանը, երևի Հայաստանից ընդամենը երկու քաղաք ունի ՍԵԱՊները, դրանք կայուն զարգացման էներգախնայողության ոլորտում ռազմավարական փաստաթղթերն են, հայեցակարգերն են, և նաև այլ պոստսովետական երկրներից երկրորդ մայրաքաղաքն է, որ այս տարի հաստատեց իր կայուն զարգացման էներգետիկայի, հայ էներգախնայողության և էներգետիկայի ռազմավարությունը, բավականին լուրջ փաստաթուղթ է ինքը, մասնակցային գործընթացով ապահոված փաստաթուղթ է, և
արդեն իսկ նաև գործողությունների ծրագրերը, որոնք որ այդ փաստաթղթում նշված են, վերջի 2 տարիների ընթացքում արվել են, եւ այս տարվանից նաև նոր ծրագիր կա, հենց UNDP-ի հետ համատեղ մշակված, հատուկ միայն Երևանի համար, եւ նշենք, որ կարևորագույն 2 կարևոր փողոց արդեն փոխվել են բոլոր լուսատուները, եւ ինչու որոշվեց հենց փողոցները, որովհետեւ ըստ էներգա էներգիայի ծախսման աղբյուրների փողոցներն են, որ հիմնականում Երևանի բյուջեի վրա բավականին լուրջ ոնց որ հա գումար են կազմում, եւ դրա համար որոշվեց սկսել հենց փողոցային լուսավորությունից, եւ երկրորդ քայլը կլինի հետագայում նաեւ հանրային շենքերի այլ ընտրանքային էներգիայի օգտագործման էներգախնայողության ծրագրերը, եւ նաեւ կվերաբերվի տրանսպորտի։ Պարոն Բաղդասարյան։ Ես մի հա ներողություն եմ խնդրում, պարոն Բաղդասարյան, մինչև արձագանքելը, այո, մեկ հարց, գուցե դուք էլ անդրադառնաք այդ հարցին, տեսեք, տրանսպորտի մասին, որ խոսում ենք, իհարկե արդարացիորեն նշվում է, որ բազմաշերտ մեծ խնդիր է, միանգամից հնարավոր չէ դա լուծել եւ այլ եւ այլ, բայց ես վերցնում եմ, կամ մենք ընդհանրապես վերցնում ենք համադրելի քաղաք, հա, մոտավորապես Թբիլիսին նույն բնակչությամբ, մոտավորապես մի քիչ ավել, մի քիչ պակաս քաղաք է, տրանսպորտային իր ցանցով եւ իր խնդիրներով, բայց մի քանի տարվա մեջ հնարավոր եղավ այդ հարցը որոշակի օրեն, եթե չասեմ ամբողջությամբ, բայց գոնե տրանսպորտային ցանց ստեղծելու, նորմալ շվացուցակներ ստեղծելու քաղաքում, որ կանգնես, այսպես տեսնես, քանի րոպեից է մի մոտենում ավտոբուսը քեզ կամ չի մոտենում, հա, այդ առումով, եւ ավտոբուսների ներդնելով նոր այսպես Ford-եր կամ նոր մեքենաներ, հա, մարդատար ներդնելով, փորձվեց այդ հարցը մեղմել եւ կարելի ասել էականորեն լուծվել այդ հարցը։ Ինչու Հայաստանում չի ստացվում, Երևանում, այսինքն, եւ արդյոք սա կախված է կոնկրետ փողի հետ, ներդրումների հետ, սակագնի հետ, ինչի հետ է կապված, խնդրեմ։ Ուրեմն, երբ մեր հանդիպումը արդեն երրորդ տարին տեղի ունենում, ես ուզում եմ կողքից նայել, մեր այս հանդիպումները հանրությանը տալիս են պատկերացում Երևանի ավականու եւ քաղաքապետարանի փոխհարաբերության եւ ընդհանրապես դերի մասին։ Ես կարծում եմ, որ այսօրվա մեր հանդիպումը այդքան լավ չստացվեց, ինչ պատճառով ձեր հարցերը գնում էին, թե ինչ է անում ավականին եւ ինչպես է իր ծրագրերը իրականացնում, որը շատ նորմալ էր, ես կուզեի, որ այդ ուղությամբ գնար եւ ոչ թե Երևանի խնդիրներին, չնայած դրանք առանջվում են, ավականի գործունեությունը ուղղված է Երևանի խնդիրներին։ Ուրեմն, այստեղ պետք է երևար, թե մեր խմբակցությունները կամ ավականին քաղաքապետարանի հետ համագործակցելով բարձրացնում է արդյոք այն հարցերը, որոնք կան Երևանում, եւ դրանք լուծում ստանում են կամ լուծում չեն ստանում։ Ես կարծում եմ, այդ ձևով է գնալու։ Եվ երբ մեր խմբակցությունների ներկայացուցիչները հիմա խոսում են, որ մենք հարցեր ենք բարձրացրել, ես իհարկե համաձայն եմ, որ խմբակցությունները հարցեր են բարձրացրել եւ դրանք լուծում են ստացել, բայց ոչ այն ձևով, ինձ ձևով, ես կուզեի, որ ավականին, ոչ թե կուզեի, այլ կարգն է այդպես, որ ավականին պետք է հարցեր բարձրացներ եւ լուծում ստանային։ Իրենց ծրագրային հարցերը, որոնք ունեին, պետք է դրանք ներկայացվեր ավականու քննարկման, այսինքն նախաձեռնությունների ձևով մտներ ավականի եւ լուծում ստանար կամ լուծում չստանար։ Եվ այսօր մենք կարող ենք հանգիստ ասել, մենք հարցը դրել ենք, քննարկել են, լուծում չի ստացել եւ դրա համար մեղավոր է քաղաքապետարանը, նման բան չի եղել։ Ես ուզում թվեր ասել, այստեղ ապացուցելու իմ ասածը, 210 որոշում է կայացվել այս տարվա ընթացքում, 189 անհատական, 21 նորմատիվ։ Բոլոր հարցերը առանց բացառության բարձրացվել են հանրապետական խմբակցության եւ քաղաքապետարանի կողմից։ Գոնե մի հարց, որի մասին այստեղ խոսում ենք, բարև Երևան խմբակցության կողմից չի բարձրացվել, ավելի շուտ նախաձեռնություն չի եղել տարվա ընթացքում ավականի, որը լուծում չի ստացել, չի եղել այդպեսի հարց, չի բարձրացվել։ Եվ ես վիրավորված եմ ինչ որտեղ, որ մեր համագործակցությունը չի ստացում։ Եթե նման հարց բարձրացված լիներ, որ լուծում չստանար, ես կհասկանայի, որ այստեղ դերացել նախաձեռնության, իհարկե դա է ավականու հիմնական գործը, դա է, ունի իր լիազորությունների շրջանակը, որը վերաբերում է Երևանի բոլոր խնդիրներին, կարող եմ թվարկել, դրանք 36-ն են, այդ լիազորությունների շրջանակում հարցեր են բարձրացում եւ այդ հարցերը լուծում են ստանում։ Չի եղել գոնե մի նախաձեռնություն, դրա մասին չի խոսքը։ Հիմա ինչ վերաբերում է տրանսպորտին կամ Երևանին հետարգրող հարցերին, հուզող հարցերին, դրանք քաղաքապետարանի ներկայացուցիչները պարբերաբար հանդիպումներ են ունենում եւ հանրության ներկայացնում են խնդիրը, դրա լուծման իրենց տեսլականը, թե ինչ լուծում են իրենք պատկերացնում։ Այստեղ խոսվեց մի հարցի մասին, բայց նման հարցեր կան ու բարձրացնում են եւ ԶԼՄ-ներով ներկայացվում են։ Ամեն երկու շաբթի շատ ավելի շատ է խոսվում
քաղաքի խնդիրների մասին մեր քննարկումների մեր գործակարգավարական խորհրդակցությունների ժամանակ, քան ԶԼՄ-ներով է գնում կամ հանրության հետ արկրում։ Տեսնում են ամեն ինչ եւ փորձում են լուծում տալ այստեղ։ Եվ ավականին ես բարգավաճ Երևան խմբակցության մասն եմ ուզում երկու խոսք ասել, իր մասնակցությամբ, իր առաջարկություններով, բարգավաճի մասն ասում, իր մասնակցությամբ, իր առաջարկություններով դրական բավականին դեր ունի եւ մեր համագործակցությունը ստացվում է։ Ստացվում է նաեւ բարև Երևան խմբակցության մի քանի անդամների հետ, որոնք շատ մեծ ակտիվություն ունեն, եւ Մարտիրոսյանը եւ Սաֆարյանը եւ Վախշյանը մեծ մասնակցություն ունեն եւ հարցեր են բարձրացնում, բայց այն ճանապարհը, որ ընտրված է, ես կարծում եմ, դա ընդհանրապես կոսմետիկ ճանապարհն է, հիմնական ճանապարհը դա ավականուն ներկայացվող խնդիրներն են, քննարկումները եւ լուծումներ ստանալը նախաձեռնությունների ձեւով, իսկ բյուջեն, որը հիմնական խնդիրն է ավականու, որ ամենակարևոր լուծվող բանը, բյուջեի քննարկումները եղել են բաց, եղել են բավականին պարբերաբար քննարկումներ, որոնց մասնակցել են ավականու հիմնական մասը եւ իրենց առաջարկությունները ներկայացրել, ինձ կվկային մեր ներկա խմբակցությունների ղեկավարները, որ առաջարկությունների 90%-ը հաշվի առնվել եւ լուծում է ստացել։ Ինչ վերաբերում է հարցը, ինչեր ձեր վերջի տրանսպորտի խնդիրը կա եւ այստեղ ասված այդ խնդիրը ես կարծում եմ վաղնել կլինի, մեսօրն է կլինի, լուծում ստանալու ճանապարհին է, մենք տարբեր ուրեմն ձևերով փորձեցին լուծում տալ, այսօր միջազգային մի կառույցի տրված է նոր մոնիտորինգ անելու եւ ուսումնասիրություններ կատարել եւ ուսումնասիրությունից հետո առաջարկություններ ներկայացրել։ Շատ կարա, ես հիմա չեմ հիշում, որ ձեզ ասեմ, շատ կարճ ժամանակում այդ հարցը լուծում կստանա։ Համոզված եղեք, որ այս անգամ լուծում կստանա։ Նախորդ անգամները այդ խոչընդոտները, որոնք առաջանում էին, կապված էին տրանսպորտի գնացակի հետ, իսկ ինչ վերաբերում է համայնքային սեփականություն, դուք ճիշտ եք ասում, մենք այդ ճանապարհով ենք գնում, այսինքն ամբողջական ցանցը դառնա համայնքային սեփականություն, փորձում են լուծումը այդ ձևով տալ։ Շնորհակալ եմ, ցանկանում եք արձագանքել պարոն Բաղդասարյանի ասացին, կարճ խնդրում եմ, հետո հարց եւ ամփոփենք, ընտրեմ միացել է, հա, ինչ վերաբերվում է այն խնդիրներին, որոնք կոնկրետ ավականու պարտավորությունների մեջ են մտնում, հա, ամբողջ Երևան քաղաքի վերահսկողությունը եւ ավականու աշխատանքի եւ որպես գործադիր մարմին, հա, քաղաքապետարանի աշխատակազմի հաշվետվողականությունը, ասեմ, որ բազմաթիվ առիթներով մենք խոսում ենք նաեւ այլ խմբակցության ավականիների հետ եւ առաջի գումարման ավականին, երբ որ գործում էր մեզանից առաջ, հա, ասում էին, որ ավականու նիստերը տևում էին րոպեներ, այնպիսի կայծակնային նիստեր են տեղի ունեցել, որ 5 րոպե, 10 րոպե, չգիտեմ, լավագույն դեպքում կես ժամ էլ չտևել, իհարկե փոփոխություններ կան, այժմ ավականու նիստերը տևում են 1 ժամ, 2 ժամ եւ ավելին, քննարկում ենք մենք շատ լուրջ հարցեր, որոնք ծառացած են Երևանի առջև, բայց ինչ վերաբերում է, որ թափանցիկ չի, դա վաղ է այդ մասին խոսել, ու այ այդպես հպարտության, որ ամեն ինչ Երևանի քաղաքապետարանում կամ ավականու գործնեության, հա, այդ ընթացքում ամեն ինչ շատ լավ է, ես չէի ասի շատ լավ է, կոնկրետ օրինակ, հազարավոր հարցեր ու խնդիրներ կան, կան պատվիրակություններ, հա, միջոցառումներ, հանդիպումներ, ավականին անմասն է բոլոր պրոցեսներից, եթե ավականու գործնեությունը միայն կայանում է նրանում, որ պետք է ավականու նիստին մասնակցենք եւ հանձնաժողովի աշխատանքին, ես դրան դեմ եմ, ես ասում եմ, որ ներողություն եմ խնդրում, հարցը շատ կոնկրետ էր, ինձ էլ է դա հետաքրքրում, նաեւ պարոն Պողոսյան ձեզ, ես խնդրում եմ այդ կոնկրետ հարցը, ինչու նախաձեռնությունների տեսքով չեք հանդես եկել ըստ պարոն Բաղդասարյանի ասացի, որպիսի ձեր նշված ծրագրային կետերը իրականացվեն, այսինքն դուք ասում եք մենք բարձրացել ենք հարցը, հասկանալի է դա, խոսքը նախաձեռնությունների տեսքով, որ դրանք դառնան որոշումներ եւ այդ որոշումների հիման վրա կատարվեն եւ իրականացվեն ձեր նախընտրական ծրագիրը, ինչու՞ չեք հանդես եկել։ Մենք հանդես ենք եկել եւ պարոն Բաղդասարյանը մի քիչ առաջ շեշտեց նաեւ բարև Երևանի կողմից բարձրացած խնդիրները, որոնց մի մասին էլ պատասխան է տվել եւ լուծումներ են տրվել, նախաձեռնությունների մասին է խոսքը, այդ թվում նաեւ նախաձեռնություններ, այնպես չի, որ բարև Երևանի
Եթե շատ կոնկրետ ասեմ, 4 հոգանոց խմբակցությունը ինչ որ նախաձեռնություններ չի արել, թեև ասենք 6 հոգի ենք, հետո դարձան 5 հոգի, բայց իրականում բարև Երևանում աշխատող ավականների տիպը 4-ն են, թե ինչ է դա այլ խնդիրը, այլ քննարկումների առարկա։ Եղել են այդ առաջարկները, կոնկրետ թվերին ես չեմ տիրապետում եւ դրա խնդիրը մենք չունենք։ Մենք խոսում ենք լրիվ տարբեր բաների մասին։ Հիմա եթե մենք հարցնանք Երևանցիներին, Երևանցիները գոհ են արդյոք ավականու աշխատանքներ, դու կարծում ես որ բոլորը գոհ են, հա, ասենք գոնե 50%-ը։ Չէ, իհարկե ոչ։ Այնքան խնդիրներ կան, որ այդ բոլոր խնդիրների մանրամասը անդրադառնալը պետք է լուծենք։ Շնորհակալ եմ, խնդրեմ, պարոն Պողոսյան, նույն հարցը, ինչու նախաձեռնություններով չեք հանդես եկել։ Այդքան էլ այդպես չի, որ շեշտես պարոն Բաղդասարյանը, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ավականիները ունեցել են քննարկում եւ աշխատել ենք միաժամանակ, առաջարկություններ բազմիցս եղել են եւ սոցիալական անապահով ընտանիքների հետ կապված առաջարկներ են եղել, բյուջեում ավելացումներ, որը եղել է անցած տարի 650 միլիոն, ավելացել է 16 միլիոնով բազմաբնակարան շենքերի բարեկարգման հետ կապված էլի առաջարկներ են եղել, 16 թվականին եղել է 605 միլիոն, ավելացել է 5 միլիոնով։ Վերելականի տնտեսությունը, որը շատ հուզում է մեր բնակիչներին, եղել է 103 միլիոն, ավելացել է 5 միլիոն, բայց խնդիրներ կան, որոնք որ համակարգային լուծում են պահանջում, որը որ հուզում է մեր բնակիչներին, այսօր ամենակարևոր հարցերից մեկը վերելականին տնտեսությունն է, որը որ ասենք շատ հիվանդ վիճակում է եւ դրա արդիականացման, առողջացման համար ահռելի մեծ գումարներ են լինում, անցածարի եղան։ Իհարկե, ահռելի մեծ գումարներ է պետք, որպիսի ներդրվի եւ գնում է քաղաքապետարանը դրան եւ օրենսդրական փոփոխություններին, որպիսի այդ վճարները ինչպես կարանա կարգավորի, ով պետք է գանձի եւ երևի թե տանում ենք նրան, որ մեկ աբոնենտ էլի գործի, որպիսի վերահսկի այդ ամեն ինչը, կարողանա ճիշտ ներդրումներ անել եւ ճիշտ, ասենք, արդյունավետ լինի աշխատանքը։ Ինչու՞ չէ, կրճատվել են մեր առաջարկով նույնիսկ ադմինիստրատիվ, այդ ամենը եղել է ոչ թե մեր աշխատանքի շնորհիվ փոխադարձ, այսինքն մենք աշխատել ենք աշխատակազմի եւ ֆինանսական բլոկի հետ, որ ընդունվել են մեր առաջարկները 150 միլիոնով վարչական շենքերի կրճատումը, այդ ադմինիստրատիվ գումարների կրճատումը ա եղել, դրանք քիչ բան չեն։ Եվ նշեմ, որ հիմնական առաջարկներից մեկն էլ եղել է, որ մեր տեսանկյունից, որ ընդունեց քաղաքապետարանը այն առումով, որ հողածածկ փողոցների ասֆալտապատումը պետք է ծրագրով անպայման ավելացվի, որտեղ 5000 քառակուսի մետրը Երևան քաղաքի համար շատ քիչ է, որտեղ համաչափ զարգացման գերակա ճյուղ ենք մենք ընտրել, որ պետք է համաչափ զարգանա քաղաքը, իսկ դա պետք է որ այդ ինֆրաստրուկտուրաները ավելացվի, ասֆալտապատումը դեպի քաղաքից դուրս, այսինքն արվարձանների շրջանակներում, սեփական սեկտորները, որտեղ որ կան այսօրվա 21-րդ դարում հողածածկ փողոցներ, ավելացվի։ Եվ քաղաքապետարանը գնաց ընթարաշ, որ պետք է այս 17 թվականի բյուջեի հետ կապված ավելացումների շնորհիվ այդ ասֆալտապատման այդ քանակն էլ ավելանա։ Դրանք աշխատանքներ են, որ արվել են մեր կոմից, առաջարկներ են, որ արվել են մեր կոմից, եւ այդ ամեն ինչը ընդունվել է, այնպես չի, որ մերժվել է, դրա իսկ պատճառով էլ մենք գնացել ենք ընթարաշ այդ բյուջեին կողմը։ Շնորհակալ եմ։ Արձագանքել եք ցանկանում տիկին լապարի, շատ կարճ խնդրում եմ, հետո հարցը տանք, հա։ Գիտեք, այո, այսօրվա պարամադրսանշից մենք այսօր ամփոփում ենք ավականո գործունեությունը, եւ ըստեյությամբ երբ անդրադառնում ենք այն լիազորությունների եւ մի քիչ ավելի խորը, հա, մի քիչ ավելի մասնագիտական ոլորտային խնդիրներին, ես կարծում եմ, որ այդ արդեն ճիշտ կլինի հենց պատասխանատուների հետ ճշտել ըստ ոլորտների։ Ավականո գործունեության առումով նաեւ հենց համեմատական, եթե մենք վերցնենք, ես հատուկ չշեշտեցի, որ հենց այս տարի հրապարակայնությունը ապահովվեց ավականո գործունեության, հատուկ շեշտում ենք, որ բոլոր ֆրակցիաները իրականացնում են իրենց նիստերը, հանձնաժողովները իրականացրել են ըստ կանոնակարգի իրենց հանձնաժողովների նիստերը, եւ այն, որ պարոն Վարդասյան, դուք շեշտում եք այդ ավականո նիստերի տևողությունը, եւ ասենք, հա, այդ տևողությունը չեմ կարծում, որ նաև ակտիվությունը պայմանավորված չէ խնդիրների առկայությամբ, նրանք պայմանավորված են մեր բնական
ավականուն նորմալ աշխատանքով։ Եվ եթե նույնիսկ միջև ավականունից հասնելը, այդ բոլոր խնդիրները, հարցերը քննարկվում են հանձնաժողովներում, քաղաքապետին կից օրինականային խորհուրդներում ավելի ընդլայնված տեսքով։ Եվ ես կարող եմ նշել, որ այդ հանրային խորհուրդների նաև գործունեությունները, դրանք թե մի կամ մատենք օրինակ նախորդ ավականիների հետ, հա, այդ ինստրումենտները, որոնք որ հիմա առաջացել են, նրանք նախկինում չկային։ Եվ իսկապես հիմա համեմատելով ավականու այս 2-3 տարիների, հատկապես վերջին տարվա, հա, վերջին տարվա հանրային լսումների կազմակերպումները եւ այլն, բնականաբար կարող ենք շեշտել, որ պոզիտիվ լուրջ քայլեր կան հենց ավականու գործունեության տեսակետից։ Շնորհակալություն։ Հարցում եք, ընդրեմ ձեր հարցը ներկայացեք ուղղակի։ Համայք Պլյուս հեռուստաընկերություն, Ռոբերտ Անանյան, պարոն Բաղդասարյան, պարոն խորհրդականին հարցս ուղված, Երևան փաստորեն տրանսպորտային նոր համակարգ է ներդրվելու, էլեկտրոնային վճարման համակարգ, ուզում եմ շատ առարկայական, հա, ասեք, ինչ է, ինչպես է փոխվելու քաղաքացիների կյանքը կապված տրանսպորտի հետ, արդյոք նոր ավտոբուսներ բերվելու են, ինչ է արվելու, չո, քաղաքակիրթ տրանսպորտի երբևէ Երևանը կհասնի, թե ոչ։ Մեր քննարկող հարցերի դա չի առնչվում, ես ձեզ առաջարկում եմ հրավիրել տրանսպորտի պահասխանատուներին, ձեզ լիարժեք պահասխան կտան։ Մենք այսօր քննարկում ենք քաղաքապետարան ավականի փոխհարաբերության տրանսպորտի խնդիրը, տրանսպորտի, ես ասում եմ, չէ, որքանով է առնչվում, ես եկեք լիարժեք պահասխան չեմ կարող տալ դրան, որովհետև կան պահասխանատուներ այս տրանսպորտի բնագավառի, որոնք կարող են ձեր հարցին լիարժեք պահասխան տալ։ Ես միայն կարող եմ ասել, որ արդեն այդ գործընթացը ավարտին է մոտենում եւ լուծումը շատ մոտ է, կտեսնեն երևանցիները իրենց այս տարի, կտեսնեն 17 թվականին, որովհետեւ դրա մասին արդեն ասվել է նաեւ քաղաքապետի եւ քաղաքապետի տեղակալի կողմից լրատվությանը տեղեկացվել է, որ այս տարի այդ ծրագիրը կիրականացվի։ Շնորհակալություն։ Ամփոփելով մեր քննարկում, ես կընտրեմ յուրաքանչյուր բանախոսին, եթե ինչ-որ բան չի ասվել կամ ավելի շուտ կուզենայի իհարկե խնդիրները պարզե ամեն յուրաքանչյուր տարի այսպես խոսում ենք, 2017-ը կցանկանայի հասկանալ յուրաքանչյուր խմբակցության համար ինչ թիրախային կետեր կան, որ նախանշել եք այսպես, որ 2017-ին ասեցիք նաև ցանր տարի է լինելու, որ աշխատելու եք այդ ուղությամբ եւ այդ թիրախային կետերը փորձելու եք հասնել այդ թիրախային կետերին։ Խնդրեմ, պարոն Բաղդասարյան, ձեզ այն սկսեմ։ Հարցը շատ կարճ էր, բայց պատասխանը շատ տրիվիալ կլինի, էլի ավականու եւ աշխատանքներին մի քանի ամիս է մնացել ընդամենը, հա, եւ ինչ որ բաներ նախանշել, կանխատեսել, ծրագրավորել, դա անիմաստ կլինի, քանի որ ավականու գործունեությունը ըստ էության, ինչպես ազգային ժողովի մենք սովորաբար տեսնում ենք ընտրություններից ամիսներ առաջ դադարում է նիստերել տեղի չունեմ, ես չգիտեմ նախկինում ինչպես է եղել, բայց այս տարի ավականու գործունեությունը մնացել է մի քանի ամիս, եւ շուտ ծրագրեր իրականացնել, որոնք չի հաջողվել 4 տարվա ընթացքում, դժվար կլինի։ Եվ ավականիները ըստ էության այդ խմբակցությունները հաջորդ ավականում կլինեն, որպեսզի շարունակեն, թե չէ, դա էլ շատ լուրջ հարց է։ Լավ, շնորհակալ եմ, խնդրեմ, պարոն Պողոսյան։ Ավականում 17 թվականի այս ընթացքում պետք է մենք մեր հիմնական թիրախային կետերը, որոնք են, որոնք որ հուզում են մեր բնակչությանը, բնականաբար քաղաքացուն, այն ոլորտներն են, որոնք որ ավելի, այսպես ասած, պետք է բնակչության նորմալ զարգացումը ապահովեն։ Դրանք են տրանսպորտը, դրանք են վերելակային տնտեսությունը, դրանք են ճանապարհաշինությունը, որոնք որ մենք պետք է մեր ուշադրության կենտրոնում պահենք, որպեսզի բնականաբար օրինակի համար ճանապարհների, ասենք, վերանորոգման հետ կապված ձմեռային աշխատանքը, ձմեռը վերջանալուց հետո չնախատեսված փողոցներ կան, որոնք որ պետք է ասֆալտապատվեն, որոնք որ շարքից դուրս են գալիս այս սեզոնից հետո, դրանք թիրախային կետեր են, որ բնակչության հուզող ամենակարևոր բաներից մեկն է։ Եվ շարունակական մեր ծրագրերի հետ կապված ինչ որ ընդունել ավականին, հետևողական լինենք, վերահսկենք, որպեսզի այդ ամեն ինչը կատարվի, որը որ նախատեսված է ծրագրով եւ պայմանավորված է մեր եւ քաղաքապետարանի գործառույթների միջեւ, այդ աշխատանքները կատարվեն։ Հիմնական թիրախային կետերը այդ են, եւ բնականաբար նախընտրական տարի է, փորձելու են մարդիկ, այս ընտրական տարի է, եւ փորձելու են բոլոր
կուսակցություններն էլ ակտիվանալ, ավելի ակտիվ գործնություն ծավալել, բայց մենք միշտ ավելի շատ մեր խմբակցությունը աշխատել է որպիսի գործնական, այսինքն կառուցողական գործնական մոտեցում ցուցաբերի այս ընթացքում, քան ավելի պոպուլիստական։ Մենք ավելի գործի մարդ ենք, սիրում ենք միշտ գործնական ավելի ունենանք մեր ներդրումը քաղաքի զարգացման գործում։ Շնորհակալություն, պարոն Պողոսյան, խնդրեմ դիմելապարը։ Ես կշեշտեի մեկ բան, այո, այս տարի մի փոքր ավելի քաղաքական առումով լարված է լինելու, բայց ես համոզված եմ, որ դա քաղաքապետարանի աշխատանքներին բոլորովին չի խոչընդոտելու, որովհետև այն բոլոր ծրագրերը, որոնք որ արդեն սկսվել են, շարունակական են լինելու և ավարտին են հասցվելու, բնականաբար այն խնդիրները, որոնք որ չէին կարող լուծվել մեկ կամ երկու օրում, հայեցակարգային խնդիրներ են, դրանք կարևորը, որ լուծման ճանապարհին են և արդեն ասելիք կան, և ես մեր քաղաքացիներին կհորդորեմ, որ իսկապես նաև մեր քաղաքացիները ուշադրություն դարձնեն, թե ինչ պատասխանատվությամբ է մոտ ունում քաղաքային իշխանությունները այդ խնդիրների լուծման։ Եվ եթե համեմատական բերենք նույն ազգային ժողովի հետ, ես իսկապես շատ մեծ հպարտությամբ ասում եմ, որ օրինակ այդ կարգի տրամադրությունները Երևանի ավականում չկա, նախընտրական նիստի չգնալ, նիստի չկայանալ եւ այլ եւ այլ, դա շատ կարևոր մոտեցում է։ Ես իզուր չշեշտեցի, որ ավականո բոլոր նիստերը տեղի են ունեցել, քվորումները տեղի են ունեցել, հանձնաժողովների նիստերը եղել են և բոլոր բյուջեները ընդունվել են և բյուջեների հաշվետվություններն էլ են ընդունվել, որովհետև ավականո այդ լիազորությունը, վերահսկողությունը, նաև այդ հաշվետվությունների բավականին մանրակրկիտ ուսումնասիրության և հաստատման մեջ է, և այդ բոլոր գործընթացները տեղի են ունեցել։ Իհարկե կան խնդիրներ, որոնք որ լուծման ճանապարհին են, բայց ծրագրային առումով այն խնդիրները, որոնք որ դրված են եղել մեր կուսակցության, հա, արչև եւ նաեւ լիազորությունների շրջանակներում, կարծում եմ բավականին լուրջ խնդիրներ բոլոր ուղություններով դրված են։ Եվ ես կուզեի շեշտեի, որ շատ կարևոր է նաեւ նայել մեր օրենսդրական հնարավորությունները, հա, այսինքն տեղական ինքնակառավարման մարմինների լիազորությունների շրջանակը, ֆինանսների շրջանակները, այսինքն համեմատությունը պետական բյուջեի հետ և նաև կարողությունները, դրանք շատ կարևոր են։ Ըստ էության մինչև հիմա մենք հլա դեռ չունենք հնարավորություն ուղիղ երկարաժամկետ ֆինանսների տնորինման, այսինքն օրինակ վարկերի և այլ և այլ, այսինքն դա նաև սահմանափակում է այդ կարգի գլոբալ խնդիրների լուծումը։ Ստեղության մենք պետք է նաև այդ տեսակյունից նայենք, երբ ուզում ենք գնահատենք, հա, ասենք որոշ լուրջ խնդիրների կարգավորման հարցը։ Շնորհակալություն։ Միկրոֆոնով ներերություն եմ խնդրում։ Վատ ապրում, որ այդքան ամեն շատ լավ է եւ Երևանը մենք այնքան արդյունավետ ենք։ Համեմատած եղեք, եթե դուք հատկապես համեմատեք, դուք միշտ համեմատության մեջ եք ամեն ինչ ասեմ։ Եթե դուք համեմատեք այլ քաղաքների, պոստսովետական իհարկե, ոչ եվրոպական, այլ քաղաքների, նույն ժառանգություն ստացած քաղաքների, թե տնտեսական, թե կենցաղային խնդիրները, թե մայրաքաղաքների նկատի ունեմ, հաստատ կասեք, որ այո, շատ դեպքերում շատ ավելի լավ է ապրում, եւ ես օրինակ հպարտանում եմ, երբ գալիս եմ ու հետ եմ գալիս, համեմատում եմ այլ քաղաքների և Երևանի, հա, այս զարգացման տեմպերը, հավատացած եղեք, շատ ավելի հպարտանում եմ։ Իհարկե կան խնդիրներ, չենք ասում, որ շատ լավ է, ամեն ինչ շատ լավ ոչ մի տեղ չի լինում, նույնիսկ մեր ընտանիքներում մենք բոլորս ձգտում ենք շատ ավելիին, բայց նույն համեմատության մենք կարող ենք ասել, որ առաջ ենք գնում, խնդիրները ընթացքում կարգավորում ենք և շատ ավելի լավ լինելու է։ Շնորհակալություն, Տիկին Լափաուրի, խնդրեմ պարոն Բաղդասարյան։ Ասվեց տարվա հետ կապված ավականո գործնեության, դուք հարցը տվել եք այս տարի դուք որևէ բան 17 թվականին նախատեսել եք և իրականացնելու եք և ինձ ձևով։ Պահասխաններից ես այդքան լավ չհասկացա ինչ են նայելու, Լափաուրի պահասխանից հասկացա, որ բյուջեն պետք է կատարվի և ծրագիրը, որը ավականու հիմնական խնդիրն է։ Պողոսյանը ասաց, որ մենք ունեցել ենք առաջարկություններ, ճիշտ է, ունեցել են առաջարկություններ բյուջեի և ծրագրի հետ կապված, որը ընդամենը մի քանի օր առաջ, այսինքն մեկ ամիս առաջ է ընդունվել, դա 17 թվականի ծրագիրը և բյուջեն է, այսինքն ավականին իր հիմնական
հիմնական խնդիրը արդեն կատարել է, հաստատել է ծրագիրը եւ բյուջեն։ Հիմա ընդամենը իր գործնեությամբ նա պետք է վերահսկի այդ ծրագրի եւ բյուջեի կատարումը։ Եվ այստեղ որ ասվեց ավականին լավ է աշխատում կամ թափանցիկ եւ այլը ոչ մի նիշ չի եղել, որ չգումարվի քվորումի կամ չգիտեմ ինչի պատճառով, իզուր չի ասված։ Երևանը արդեն 140 տարի ունի ներկայացական մարմին։ Ես ասում եմ հանրությանը իմանալու համար կոնկրետ 138 տարի ունի ներկայացական մարմին։ Տարբեր տարիներ տարբեր խնդիրներ եղել են։ Ես աշխատել եմ վերջի 27 տարում 26 տարի ներկայացական մարմնի հետ, այդ խնդիրները իրոք եղել են։ Եվ այստեղ կախված չի նիստի արագ ընթանալու կամ խմբակցության կամ չգիտեմ ինչի փոքր լինելու հետ կապված, դրա հետ բացարձակ առնչություն չունի։ Հենց հիմա Մոսկվա քաղաքում ունի ավականի, այնտեղ դումայը կոչում, որ ավելի փոքր թիվ ունի քանակի առումով, քան Երևանի ավականին։ Այնտեղ 45 հոգի անդամ ունի Մոսկվայի դուման, մենք ունենք 65։ Ես կարող եմ թվերով ասել տարբեր քաղաքների, դուք Վաշինգտոնը ունի 14 ավականու անդամ ներկայացական մարմին, Թբիլիսին, որի օրինակը դուք վերեցիք, ունի 37 անդամ ավականին։ Բացարձակ ինձ կարծում եմ նշանակություն չունի, Երևանը ունեցել է 200 հոկանոց խորհուրդ, որը ավելի լավ չի աշխատել, քան հիմա 65 հոկանոց խորհրդի։ Այստեղ ավականու հիմնական խնդիրը, որը կատարում են, եւ ես համագործակցությունից շատ գոհ եմ, հատկապես Բարգավաճ Հայաստանի, դժգոհ չեմ նաեւ Բարև Երևան խմբակցության հետ համատեղ աշխատանքից, որը իրոք իրենք դեր խաղում են եւ լավ դեր են խաղում, օգնում են իրենց խորհուրդներով, իրենց առաջարկություններով, խոսքը ոչ թե կոնկրետ առաջարկների, որ իրոք կա եւ հատկապես հանրապետական խմբակցության կողմից, բոլոր հարցերը, որոնք մտնում են ավականի, նախորդ քննարկում են խմբակցության նիստերում։ Եթե խմբակցությունից որևէ հրավեր լիներ քաղաքապետարանի ղեկավարների եւ ղեկավարը քաղաքապետարանի ներկայացուցիչը չմասնակցեր, ես այդտեղ չէի կարող խոսել, կզգայի սխալը քաղաքապետարանի ներկայացուցիչին, բայց նման բան չի եղել։ Խոսքը գնում էր նախաձեռնությունների մասին։ Նախաձեռնությունները ոչ թե եղած նախաձեռնություններում փոփոխություններ կամ լրացումներ կատարելու մասն է, այլ կոնկրետ նախաձեռնությունների, որը դառնում է օրակարգային հարց։ Եթե կա գոնե մեկ նախաձեռնություն, որ արվել է Բարև Երևան խմբակցության կողմից, թող ասեն այստեղ, չի եղել գոնե մեկ նախաձեռնություն տարվա ընթացքում։ Ես ոչ թե խոսում եմ բացական գնահատական տալու առումով, այդպիսի բան ես իրավունք չունեմ, տարվա վերջին, ամեն տարվա վերջին ավականու վերջին իստի ժամանակ հաշվետվություն է ներկայացում կատարած աշխատանքի մասին վերաբերյալ, յուրաքանչյուր տարի, այս տարվա վերջինն էլ եղավ, եւ բոլոր ավականու անդամներին ուղարկվել է այդ հաշվետվությունը, ինչ է արվել խմբակցությունների կողմից, ինչ է արվել ավականու կողմից, եւ ես գնահատականի առումով որպես քաղաքապետարանի ներկայացուցիչ, որը զբաղվում է ավականու գործնեության կազմակերպմամբ, շատ դրական գնահատական եմ տալիս ավականու գործնեությանը, որը օժանդակում է մեր խնդիրների լուծման։ Իհարկե խնդիրները բոլորը չի որ լուծվել են, հատկապես տրանսպորտին հետ ճիշտ եք ասում, եւ յուրաքանչյուր գործակարգավորականի ժամանակ քաղաքապետը բարձրացնում է այդ հարցը, լուծումներ է առաջարկում եւ լուծումներ են գտնում, եւ լուծում կստանա, մի կասկածեք դրանում, բայց համատեղ աշխատանքը, որ արդյունավետ է, դրանում խնդրում եմ կասկած չլինի։ Շնորհակալ եմ։ Ինձ մնում է հարգելի գործընկերներ ուղղակի հիշեցնել, որ մեդիակենտրոնում տեղի ունեցավ ամփոփիչ քննարկում ասուլիս ներված Երևանի ավականու 2016 թվականի աշխատանքին, ինչու ես հարց ուղեցի 2017-ի հետ կապված, թե ինչ եք նախանշում իրականացնել, բայց այսպես պատասխանները մի փոքր բան էին, դե բյուջեն ընդունվել է դրա շրջանակներում կամ նախընտրական տարի է, եւ այլը։ Քաղաքացին, Երևանի բնակիչը, ես որպես Երևանի բնակիչ սպասում եմ կոնկրետ քայլերի կամ կոնկրետ նախաձեռնությունների, եւ հատկապես դրա համար ուղեցի, որպեսզի բնակիչը լսի, որ ասենք, գիտեք, 2017-ի համար մենք նախանշել ենք SSS ու փորձելու ենք սրանց հասնել։ Չգիտեմ, այս ծրագիրը սրա համար ֆինանսական օժանդակություն ենք գտնելու կամ բյուջեից ենք փորձելու վերել, եւ այլ եւ այլը։ Թող դա իրականացնի ավականին, թող դա իրականացնի խմբակցությունը, քաղաքապետարանը մերժի կամ ասի հնարավոր չի, փող չունենք, եւ այլ եւ այլ, եւ դա հանրայնացվի։ Սա է աշխատանքը, որը ակնկալում են կոնկրետ Երևանի բնակիչները։ Շնորհակալ եմ ձեզ քննարկման մասնակցելու համար։ Մեր բանախոսներն էին Նատալիա Լապաուրին, Ջիվան Պողոսյանը, Գագիկ Բաղդասարյանը եւ Գագիկ Բաղդասարյանը։ Շնորհակալ եմ ձեզ, միշտ նոր հանդիպում։